ազգային հասկացությունն է, որ մենք կարող ենք լսել ամենատարբեր իրավիճակներում, ամենատարբեր խոսակցությունների ժամանակ, և առաջին հայացքից կարծես թե շատ պարզ է, թե ինչի մասին ենք խոսում, բայց երբ որ փորձում ես սահմանել, թե ինչ նկատի ունի որևէ մեկը, երբ որ կիրառում է այս բառը, ապա այստեղ է, որ առաջ են գալիս դժվարություններ, և այդ դժվարությունները միայն այսպես հասարակության յուրաքանչյուր անդամի տեսանկյունից չեն, այլ մի խնդիր է, որ բարձրաձայնվել է նաև այս հասկացության ուսումնասիրությամբ զբաղվող գիտնականների կողմից։ Այս մասին էր խոսում Էրիկ Հոբսբաումը, որ ասում էր, թե ըստ էության ազգի մասին խոսելը և ազգի ուսումնասիրությունը խնդրահարույց է հենց այն տեսանկյունից, որ դա սերտորեն կապված է որոշակի գաղափարախոսությունների հետ, որոնք թույլ չեն տալիս փորձել բացահայտել հասկացության գիտական էությունը և գիտական ուրեմն տեսանկյունից վերաբերել դրան։ Այս դժվարությունը իհարկե ունենք նաև մենք, երբ որ փորձում ենք ուսումնասիրել բոլոր այն աշխատությունների բազմազանությունը, որ կա ազգի հետ կապված։ Դրանք շատ-շատ են, բազմաթիվ են և արված են ամենատարբեր դիրքերից, սակայն միաժամանակ փորձելով կողնորոշվել, թե այդ գրականության մեջ ինչն է, որ կարող է պետքական լինել հասկանալու համար այդ ազգը որպես առանձին հասկացություն, երևի թե ամենաէական նշանակությունը, որ կարող են ունենալ, դրանք սոցիալ-պատմական ուսումնասիրություններն են, որոնք թույլ են տալիս հասկանալ, թե ինչպես է առաջացել ազգը որպես այն հասկացությունը, որը ճանաչելի է այսօր մեզ համար, որ դարաշրջանում, ինչպիսի պայմաններում և ինչ փոփոխություններ է ապրել։ Այս տեսանկյունից կուզենայի ձեր ուշադրությունը հրավիրել Բենեդիկտ Անդերսոնի «Երևակայական հանրույթներ» աշխատության վրա, որում նա խոսում է ազգերի մասին որպես երևակայական հանրույթների, և Անդերսոնը իր խոսակցությունը սկսում է ազգի ուսումնասիրության համար երեք հիմնական պարադոքսների առաջ քաշմամբ։ Առաջինը այն է, որ եթե պատմաբանի աչքերով ազգերը մի բան են, որ օբյեկտիվորեն արդիական հասկացություններ են, ապա ազգայնականի աչքերում ազգը մի բան է, որը վաղեմի պատմություն ունի, հա, այսինքն սուբյեկտիվ հնությունը և օբյեկտիվ արդիականությունը այնպիսի մի բան են, որը պարադոքսալ իրավիճակ է ստեղծում ուսումնասիրության համար։ Երկրորդ պարադոքսը ազգայնականության որպես սոցիոմշակութային հասկացության ֆորմալ ունիվերսալությունն է։ Ինչ հասա նշանակում։ Սա նշանակում է, որ ազգայնականությունը վերածվում է մի բանի, որը կարծես թե մարդու բնածին հատկանիշներից մեկն է, ճիշտ այնպես, ինչպես մենք ունենք մաշկի գույն որոշակի հասակ, առանձնանում ենք մեր ինչ-որ բնածին ֆիզիոլոգիական հատկանիշներով, ճիշտ նույն կերպ ազգությունը համարվում է մի բան, որ յուրաքանչյուր մարդ պետք է ունենա, և մի կողմից այս ֆորմալ ունիվերսալիզմը, և մյուս կողմից այդ ազգության ամեն դրսևորման կոնկրետ դեպքում յուրահատկությունը կազմավորում են երկրորդ պարադոքսը այս հասկացության ուսումնասիրության։ Եվ երրորդ պարադոքսը, որի մասին նշում է Բենեդիկտ Անդերսոնը, դա ուրեմն մի կողմից ազգայնականության որպես գաղափարախոսության քաղաքական հզորությունն է, իսկ մյուս կողմից դրա փիլիսոփայական դատարկությունը, այսինքն երբ որ մենք խոսում ենք այն ուժի մասին, որ ունեն այս հասկացությունները, ազգը և ազգայնականությունը, իհարկե դրա ազդեցությունը յուրաքանչյուրիս կյանքի վրա անչափազանցնելի է, բայց մյուս կողմից, երբ որ փորձում ես հասկանալ, թե ինչն է կազմավորում այդ հասկացությունների փիլիսոփայական հիմքը, ապա հասկանում ես, որ քիչ բան կա այդ մասին խոսելու։ Այս տեսանկյունից Անդերսոնը տալիս է ազգի հետևյալ սահմանումը. ազգը երևակայված քաղաքական հանրույթ է, որը երևակայվում է իբրև անխուսափելիորեն սահմանափակ և ինքնիշխան։
Միջև շարունակել խոսել Անդերսոնի այս սահմանման մասին եւ բացել դրա բաղադրիչներից յուրաքանչյուրը, կարևոր է հասկանալ, թե ինչ իրավիճակում էր Անդերսոնը անում այս պնդումները։ Ինչպես արդեն նշեցի, մյուս հեղինակը, Էրիկ Հոբսբաումը, խոսում է այն մասին, որ ըստ էության ազգը այն տեսքով, ինչ տեսքով, որ մենք այժմ հասկանում ենք, ասպարեզ ա գալիս միայն 19-րդ դարի սկզբին։ Կարելի է նույնիսկ առանձնացնել հստակ տարեթիվ, երբ ազգին հաղորդվում են, ուրեմն սահմանում է ինչ-որ հիմա կարելի է համարել գործառնական, դա 1884 թիվն է, երբ որ մենք առաջին անգամ գործ ենք ունենում, ուրեմն առանձին լեզվի առաջ քաշման հետ, որպես տվյալ ազգի պաշտոնական լեզու։ Եվ այս պարագայում, ուրեմն, լեզվի պաշտոնական կարգավիճակ հաղորդելու և դա ազգի բնութագրիչ դարձնելու միջոցով տեղի էր ունենում ազգի վերասահմանումը։ Մեկ այլ հեղինակ, Էրնեստ Գելները, գտնում էր, որ մենք կարող ենք ազգայնականության մասին խոսել այն դեպքում, երբ որ մենք ունենք ազգային և քաղաքական միավորների համընկնում, այսինքն Գելները ազգայնականությունը սահմանում էր հենց իբրև այդ սկզբունքը, համընկեցումը ազգային և քաղաքական միավորների, և այս ուրեմն ընդհանուր իրավիճակի ստեղծումը, երբ որ ազգային սկզբունքը համատեղվեց քաղաքական սկզբունքի հետ, Անդերսոնը համարում է մշակութային համակարգերի գործառնության և դրանց առաջ բերած փոփոխությունների հետևանք։ Եթե վերադառնանք Անդերսոնի սահմանման, այստեղ մի քանի հիմնական հասկացություններ կան, որոնց հիման վրա նա կառուցում է ազգի հասկացումը։ Առաջինը դա երևակայական լինելու խնդիրն է։ Ինչու երևակայական? Որտեվ Անդերսոնը պնդում է, որ նույնիսկ ամենափոքր հանրույթների դեպքում մենք չենք կարող տեսնել իրավիճակ, երբ որ հանրույթի բոլոր անդամները ճանաչում են մեկ-մեկու։ Հետևաբար ազգը այնպիսի մի հանրույթ է, որի անդամները առանց միմյանց, ուրեմն, անձնապես ճանաչելու, այնուամենայնիվ ունեն պատկերացումը մեկ-մեկու նկատմամբ, և այդ պատկերացումը անխուսափելիորեն երևակայական է, որտեղ դու պատկերացնում ես քո մյուս ազգակիցներին, որոնց իրականում չես ճանաչում։ Երկրորդը, ինչու է սահմանափակ, հա, ցանկացած հանրույթ պատկերացնում է իր սահմանները և պատկերացնում է իբրև վերջավոր իրեն, որով էլ տարբերակում է իրեն մյուս հանրույթներից, սա երկրորդ կարևոր բաղադրիչն է։ Երրորդը, դա սուվերենությունը կամ ինքնիշխանությունն է, և սա հասկանալու համար մեզ պետք է վերադառնալ այն ժամանակաշրջանը, երբ որ ձևավորվում էր ազգի այս հասկացումը, իսկ դա լուսավորչականության ժամանակաշրջանն էր, որը հիմնված էր տոհմիկ պետությունների աստվածային այդ լեգիտիմության խնդրականացման վրա, ինչը հնարավորություն էր ընձեռում ազատության գաղափարի առաջ քաշմանը, որը հնարավոր էր իրագործել սուվերենության միջոցով։ Հետևաբար ազգը իբրև երևակայական հանրույթ իրեն երևակայում է և իբրև սահմանափակ, և իբրև սուվերեն։ Եվ ինչու հանրույթ, սա նույնպես շատ կարևոր է, որովհետև ազգը հնարավոր է միայն այն պարագայում, երբ որ կա խորքային հասկացում, որ գործող հարաբերությունները դրանք հավասարների միջև հարաբերություններ են, այսինքն դա համայնք է, որում բոլորը պետք է կապված լինեն եղբայրական և ընկերային հարաբերություններով։ Ինչպես է հնարավոր դառնում այս հասկացության ի հայտ գալը։ Ըստ էության Անդերսոնը 3 հիմնական գործոն է առաջ քաշում։ Առաջինը դա կրոնականն է, երկրորդը տոհմիկ պետությունները, և երրորդը տեմպորալության կամ ժամանակի հասկացումը։ Ըստ էության Անդերսոնը ասում է, որ ամենակարևոր հարցը, որ պետք է իրեն տա հետազոտողը, այն է, թե ինչպես կարող է երևակայական հանրույթը դառնալ ինքնազոհողության պատճառ։ Ինչպես կարող է այն հանգամանքը, որ մենք գործ ունենք զուտ, ուրեմն, երևակայության շրջանակներում ստեղծված կոնստրուկտի հետ,
հազարավոր մարդկանց մղել նրան, որպեսզի ստեղծվող իրավիճակներում զոհաբերեն իրենց կյանքը։ Սա հասկանալու համար առաջին հերթին Անդերսոնը ասում է, որ մենք պետք է տեսնենք, թե ինչ գործառույթ է իրականացնում այդ ազգը։ Եվ այստեղ նա գտնում է, որ շատ ավելի ադեկվատ կլինի, եթե մենք ազգի հասկացումը համադրենք կրոնական ուսմունքների հետ, ոչ թե քաղաքական գաղափարախոսությունների, որովհետև այն հարցերը, որոնց փորձում է պատասխանել ազգայնականությունը, իրականում առնչվում են նաև այն կողմերի, որոնք սովորաբար պատասխան էին գտնում կրոնական ուսմունքներում. Խոսքը կյանքի գոյության, իմաստի, սկզբի և ավարտի մասին է։ Եվ Անդերսոնը ուրեմն պատմական հարուստ նյութի ուսումնասիրության միջոցով ցույց է տալիս, թե ինչպես ազգի այս նոր ըմբռնումը սկսեց ձևավորվել հենց այն փուլում, երբ որ տեղի էին ունենում կրոնական ուսմունքների տարբեր հասարակական նշանակությունների անկում։ Այսինքն, մի կողմից, չպնդելով այն, որ իրականում մենք գործ ունենք ուղիղ պատճառահետևանքային կապի հետ, Անդերսոնը հստակ ցուցադրում է այդ պատմական նյութի միջոցով, որ իրականում, երբ որ մենք տեսնում ենք կրոնական ուսմունքների գնալով նվազող նշանակություն հանրային կյանքում, հաջորդ քայլում մենք տեսնում ենք արդեն ազգի և ազգայնականության վերաիմաստավորում և առաջ քաշում։ Երկրորդ առանձնահատկությունը, որի մասին խոսում էր Անդերսոնը, և դա տոհմիկ պետությունների գաղափարն էր, հիմնվում է այն մոտեցման վրա, որ տոհմիկ պետությունները կարիք չունեին ազգի գոյության իրենց իշխանությունը պահելու համար։ Այս պետությունները ստեղծված էին ուրեմն կոնկրետ կենտրոնաձիգ իշխանության մոդելով, որը որպես իր գոյության պայման ուներ ուրեմն վասալին հնազանդության մոտիվը։ Եվ սա ամենևին չէր ենթադրում որոշակի կոնկրետ ազգի ներկայացուցիչների առաջնորդի գոյություն։ Ու նույնիսկ մենք կարող ենք տեսնել իրավիճակներ, ինչպես օրինակ Հաբսբուրգների դինաստիայի դեպքում, երբ որ այդ իշխանությունը ամրապնդվում էր ոչ միայն պատերազմների միջոցով, այլև դինաստիական այդպիսի ամուսնությունների, որոնք թույլ էին տալիս ընդլայնել սեփական իշխանության սահմանները տարբեր ազգերի նկատմամբ։ Անդերսոնն ասում է, անհեթեթ կլինի մեր հարցը առայն, թե ինչ ազգության էին պատկանում այս կամ այն երկրի միապետները, որովհետև նրանց իշխանությունը տարածվում էր շատ տարբեր տարածքների վրա, որտեղ կարող էին բնակվել և բնակվում էին ամենատարբեր լեզվի մշակույթի կրող մարդիկ, և ազգային խնդիրը այս իշխանության ժամանակ բնավ արդիական չէր ու կարող էր հնչել անհեթեթ։ Մյուս գործոնը, որի մասին նշում էր, այդ տեմպորալության հասկացումը, ելնում էր նրանից, որ այս ժամանակաշրջանում գործում էր տեմպորալության հատուկ մի զգացում, երբ որ այն հստակ կոսմոլոգիական էր։ Ինչ է սա նշանակում? Սա նշանակում է, որ ընդհանուր ժամանակը կրկնվում և վերարտադրվում էր ամեն կոնկրետ պահում։ Հետևաբար այն ամենը, ինչ քո հետ տեղի է ունենում, արդեն նախանշված է, արդեն իրականացված է, և դա ուղղակի տվյալ պահին դրա դրսևորման ձևերից մեկն է։ Այս կապը աստվածայինի հետ, քո սեփական կապը այդ մշտական գործող հարաբերությունների հետ մի բան էր, որ իմաստավորում էր այդ ժամանակը։ Փաստորեն այս երեք հիմնական գործոնները, որոնք պայմանավորում էին այդ ժամանակի մշակութային համակարգը, ըստ Անդերսոնի սկսեցին փոխվել պատմականորեն, ինչն էլ հիմք դարձավ ազգի որպես այս պահին մեզ ընկալելի հասկացության ձևավորմանը։ Մի կողմից ունենալով կրոնական ուսմունքների ազդեցության նվազում և մյուս կողմից ունենալով տոհմիկ պետությունների ճգնաժամ,
մենք տեսնում ենք իրավիճակ, երբ որ փոխվում է նաև կոսմոլոգիական հասկացումը ժամանակի, որը ապահովում է ամեն միավորի կապը ընդհանուր ժամանակի հետ, փոխարինվում է մի մեծ համասեռ և դատարկ ժամանակով, որը կարիք կա լցնելու։ Եվ Անդերսոնի կարծիքով այդ ժամանակի վերաձևակերպումը իրականացվեց երկու հիմնական միջոցներով։ Դրա մեջ նա տեսնում է առաջինը վեպերի դերը և երկրորդը թերթերի։ Ընդհանուր առմամբ Անդերսոնը գտնում էր, որ ազգի որպես ժամանակակից այդ հասկացության ձևավորման գործում ամենամեծ նշանակությունը ունեցել է տպագրական կապիտալիզմը։ Դրա տակ հասկանալով տպագրության գյուտից հետո տպագիր, ուրեմն նյութի տարածման և շուկաների գրավման միտումը, որը իրենով ունենում էր հանրային այնպիսի հետևանքներ, որոնք առաջ էին բերում հենց ազգայնականության այն դրսևորումներին, որոնք կարող ենք հետո արդեն դիտարկել։ Ինչ էր նա ասում։ Ուրեմն Անդերսոնը գտնում էր, որ վեպերը ստեղծեցին մի իրավիճակ, երբ որ պատմվող գործողությունները կարող էին ներառել պատմություններ շատ տարբեր մարդկանց մասին, որոնք միմյանց կարող էին չհանդիպել գրքի էջերում և նույնիսկ ծանոթ չլինել։ Եվ այս զգացողությունը, որ մենք գործ ունենք միաժամանակ տեղի ունեցող գործողությունների ամբողջության հետ, որտեղ առանձին մասերը միմյանց ծանոթ չեն, սակայն մեկի գործողությունը ենթադրում է մյուսի գոյությունը, արդեն շարժում են, ըստ Բենեդիկտ Անդերսոնի, այն սոցիոլոգիական օրգանիզմը, որը հնարավոր է դարձնում միմյանց փոխկապակցումը առանց միմյանց հետ հաղորդակցման, ուղիղ հաղորդակցման։ Եվ դրա, այսպես կոչված աստվածային դիտորդները, դրանք ընթերցողներն են, որոնք ակնառու ծանոթանում են այդ իրավիճակին։ Եվ այդ, ուրեմն, գործողության հնարավորությունը, վեպի հնարավորությունը, այն տեսքով, ինչ տեսքով, որ դա գործում էր, թույլ է տալիս այդ երևակայության զարգացումը, որը արդեն որպես հետևանք կարող է ունենալ ազգի երևակայումը որպես առանձին հանրույթի։ Այսինքն վեպը ստեղծում այն հարթակ ու միջավայրը, որը այնուհետև այդ մեխանիզմը հեշտությամբ թույլ է տալիս գործառնել նաև այլ իրավիճակներում։ Երկրորդ գործոնը, որ էապես ազդեց ժամանակի ընկալման փոփոխությանը, թերթերն էին։ Հեգելը կարծում էր, որ թերթերը փոխարինում են առավոտյան աղոթքին։ Եվ Անդերսոնն ասում է, վերցնենք կամայական թերթ և նայենք դրա առաջին էջին, ինչ նյութեր են հավաքված և ինչ կապ է ենթադրվում այդ նյութերի միջև։ Առաջինը, ըստ երևույթին ամենակնհայտը, ինչ կարող ենք ասել, դա ըստ Անդերսոնի ժամանակն է, որ միավորում է, այսինքն այդ բոլոր նյութերը, որ ներկայացված են թերթի առաջին էջում, տեղի ունեցել հենց նույն ժամանակում։ Երկրորդը, ինչ կարելի է դիտարկել այդ առաջին էջից, դա առաջին հայացքից իրար հետ որևէ կապ չունեցող ամենատարբեր իրադարձությունների մեկ տեղելն է, մեկ թերթի կամ մեկ տարածության վրա։ Ըստ էության Անդերսոնը գտնում է, որ հենց այս համատեղումը թույլ է տալիս էլի ստեղծել այն երևակայական միջավայրը, որը ենթադրում է այդ միմյանց հետ չխոսող տեքստերի նույնաժամ գոյությունն ու գործառնությունը և հնարավոր դարձնում նաև այդ երևակայության փոխանցում, ուրեմն, մեր կենսագործունեության այլ միջավայրեր։ Այսպիսով թերթերն ու վեպը փոխեցին մեր երևակայելու ձևը, հնարավոր դարձրեցին այն տարբերակը, երբ որ մենք կարողացանք երևակայել նաև ազգը որպես առանձին քաղաքական հանրույթ։ Եվ սրա համար մեծ նշանակություն խաղաց ժամանակի իբրև մի համասեռ, ուրեմն, և դատարկ տարածության հասկացումը, որը թույլ է տալիս դա լցնել այն չափով, ինչ չափով, որ քեզ պետք է։ Եվ սա շատ հետաքրքիր դիտարկում է, որովհետև իրոք, երբ որ մենք նայում ենք, թե ինչպես են ժամանակի մեջ իրենց իմաստավորում ազգերը,
ապա դրա ամենակարևոր հատկանիշներից մեկը դա հնությունն է։ Երբ որ մենք գալիս ենք այնքան խորքից, ինչքան հնարավոր է ու հնարավոր չի, եւ գնում ենք այնքան հեռու, որ նույնիսկ անպատկերացնելի է, հա, մենք գալիս ենք դարերից ու գնում ենք դեպի դարերը ապագա։ Այս խորքայնությունը հնարավոր է միայն այն դեպքում, երբ որ մենք ունենք ժամանակի հասկացում, իբրև այսպես համասեր ու դատարկ ժամանակի, որը միանգամից լցնում ենք մեր խորությամբ։ Ու Անդերսոնի կարծիքով այս գործոնները էապես ազդեցին ուրեմն ազգերի որպես ժամանակակից հանրությունների ձևավորմանը, բայց սրա ամենակարևոր քաղաքական ակտերից էր այն հանգամանքը, որ տոհմիկ պետությունները իրենց լեգիտիմությունը փրկելու համար որոշեցին իրենց վրա վերցնել ազգի կաղապարը։ Եվ ըստ էության Անդերսոնը պատկերավոր է իրավիճակը նկարագրում է որպես ուրեմն ազգի փոքր կաշին մեծ տոհմիկ պետության մարմնին ձգելու այսպես գործողություն։ Ինչու է այսպես ասում։ Տոհմիկ պետությունների կողմից ազգային գաղափարի ուրեմն վերագրումը իրագործում էր պաշտոնական ազգայնականության ռազմավարության միջոցով։ Պաշտոնական ազգայնականությունը այն ռազմավարությունն է, որ կիրառվում է գերիշխող խմբերի կողմից մարգինալացման կամ ազգայնականորեն երևակայված հանրույթից դուրս մնալու վտանգի դեպքում։ Այսինքն սա այն միջոցն է, որ գերիշխող խմբերը կիրառում են լուսանցքից դուրս չգալու և շրջանակը նորից իրենցով փակելու համար։ Եվ այն ենթադրում է մի շարք պայմանների առկայություն։ Առաջինը պետական հովանավորչության պարտադիր տարրական դպրոցի առկայությունն է, երկրորդը պետական քարոշչությունն է, երրորդը պատմության պաշտոնական վերաձևակերպումն ու վերագրումն է, չորրորդը միլիտարիզմն է կամ ռազմականացումը, և հինգերորդը ազգի և տոհմիկության ինքնության հաստատման անվերջ շարքն է, ինչը նշանակում է, որ այս ամբողջը պետք է անընդհատ վերարտադրվի ապահովելու համարեն շրջանակը, որը կայուն է պահում գերիշխող խմբերի դիրքը։ Ըստ էության այն խնդիրը, թե ինչու տոհմիկ պետությունները չկարողացան արդյունավետ կերպով կիրառել պաշտոնական ազգայնականության այս ռազմավարությունը, դա նրանց գաղութարար լինելու հանգամանքն էր, որովհետև այն պետությունները, որոնք կարող էին, այն տարածքները, որոնք կարող էին գաղութացված համարվել այս մետրոպոլիաների նկատմամբ, չէին վերցնում այս իրավիճակը մեխանիկորեն։ Եվ բնականաբար Անդերսոնի ասելով, ուրեմն հիմնական խնդիրը, ինչու մեխանիզմը չաշխատեց ինչպես որ պետք է աշխատեր, հենց այն էր, որ մեխանիզմը շատ տարբեր էր տարբեր պատմական իրողություններում գտնվող հասարակությունների համար։ Իհարկե Անդերսոնի աշխատանքը ներառում է շատ հարուստ պատմական նյութ, հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ ինքը ծնվել է Չինաստանում, սովորել և արևմուտքում Քեմբրիջում է սովորել և ձևավորվել է արևմտյան հասարակության անդամ իբրև, սակայն նաև զգալի փորձառություն ունի այլ երկրներում թե ապրելու և թե գործունեություն ծավալելու, վերջին տարիներին էլ Ինդոնեզիայում էր բնակվում, և այս նրա փորձառությունը թույլ է տվել անել որոշակի համեմատական վերլուծություններ, որոնք կարող են ռելևանտ հնչել միայն այդ նյութի շրջանակներում։ Եվ իհարկե սա կարևոր է, որ նա իր դրույթները ձևակերպում է ոչ թե բացարձակության հիմքի վրա, այլ իբրև պատմական այն նյութից բխող եզրակացությունների, որոնք այս ծավալի ուրեմն տվյալները նրան թույլ են տվել անելու։ Այդուհանդերձ այդ եզրակացությունները կարող են ուշագրաթվալ և կիրառելի համարվել նաև այն իրավիճակների համար, որում մենք ապրում ենք այսօր, հաշվի առնելով այն հանգամանքը, թե ինչպիսի գործոններ է առանձնացրել և ինչ կարևոր խնդիրներ է, որ ձևակերպել է։ Եվ դրանցից մեկը, ինչի վրա կուզեի ուշադրություն դարձնել, դա այն միջոցներն են, որոնց օգնությամբ ձևավորվել են արտաքին տիրապետության
ներքո գտնված տարածքները։ Անդերսոնը 3 հիմնական միջոց է նշում, որոնք կիրառվել են։ Առաջինը դրանք մարդահամարներն են, երկրորդը քարտեզը և երրորդը թանգարանները։ Ինչ է ասում Անդերսոն, ասում է այն տարածքներում, որտեղ դեռևս չկար արտաքին տիրապետություն և կային ինչ-որ հանրույթներ, որոնք կազմակերպում էին իրենց կյանքը ինչ-որ ուղղաձիգ իշխանության ներքո, տեղեկատվություն, թե ինչ բնակչությունը ապրում է տեղ, իհարկե կար, բայց այդ տեղեկատվությունը իր բնույթով շատ պրագմատիկ էր, օգտապաշտական, այսինքն եթե ուրեմն տեղի իշխող միավորներին պետք էր իմանալ, թե ովքեր են, որ պետք է հարկեր վճարեն, կամ ովքեր են, որ ենթակա են ռազմական ուրեմն ծառայության, նրանք այդ ինֆորմացիան ունեին, բայց այն պահից սկսած, երբ որ արտաքին տիրապետումը դարձավ այդ տարածքներում ուրեմն գործոն, բնականաբար կենտրոնին, մետրոպոլիային անհրաժեշտ էր հասկանալ այդ տարածքները և պատկերացնել, թե ովքեր են այնտեղ բնակվում և ինչպես նրանք սա արեցին։ Իհարկե մարդահամարների անցկացման միջոցով, սակայն Անդերսոնը դիտարկելով այն մարդահամարների ուսումնասիրությունները, որ կային, ուրեմն այդ գաղութատիրության շրջանից սկսած մինչև 20-րդ դարի վերջը, տեսնում է, թե ինչպես այդ մարդահամարի միջոցով ձևակերպվել են տեղային ազգը, որը ապրում էր այդ գաղութացված տարածքում։ Եվ ամեն ինչ սկսվում է հենց անվանումներից, ինչպես կոչել են մարդկանց, ովքեր բնակվում են այդ տարածքում։ Եվ այստեղ Անդերսոնը բերում է զարմանահրաշ օրինակներ, թե ինչպես կարող էր նույնիսկ որևէ բան չնշանակող անվանումը դառնալ կոնկրետ մի տարածքում բնակվող մարդկանց հանրույթի անվանում, ինչպես կարող էին միմյանց հակնդեմ, ուրեմն ցեղերի ներկայացուցիչները, միմյանց հակնդեմ մշակույթ կրողները նույնացվել մեկ, ուրեմն ընդհանուր անվան տակ և դրանով իսկ դառնալ հասկանալի մետրոպոլիայի համար։ Ու Անդերսոնը ասում է, որ այստեղ հետաքրքիրն այն է, որ ի սկզբանե այս դասակարգումները և մարդահամարները, որ կիրառվեցին, լինելով ամբողջությամբ ուրեմն մետրոպոլիայի պատկերացման հետևանք, նաև ստեղծեցին այդ հանրույթները, այսինքն լինելով ներդրված մի բան, առաջ եկավ իրավիճակ, երբ որ դրա անընդհատ կրկնումն ու վերարտադրումը բերեց նաև որոշակի ուրեմն ինքնության կամ երևակայման ուրեմն ձևավորում հենց տեղի բնակչության մոտ, ովքեր սկսեցին իրենք իրենց երևակայել հենց այդպես։ Մի շատ հետաքրքիր օրինակ է բերում, թե ինչպես է անվանակոչվել Վիետնամ ուրեմն պետությունը 19-րդ դարի սկզբին, ուրեմն այդ տեղի բնակչության ղեկավարը փորձում էր Պեկինից թույլ տվություն ստանալ իր կողմից առաջարկվող ուրեմն Նամ Վիետ անվան համար, Պեկինից ասացին, որ անվանումը դիր Վիետնամ, ըստ էության այստեղ խոսքը վերաբերում է հարավ, ուրեմն հարավից այն կողմ ընկած տարածքներ, երկուսն էլ դրան են հղում, և երբ որ Պեկինը Վիետնամ տարբերակներ առաջարկել, այստեղ հիմնական մոտիվացիան հենց այն էր, որ հարավից այն կողմ գտնվում էր այն տարածքները, որոնք գրավվել էին ուրեմն չինական, ուրեմն այդ դինաստիայի կողմից, և նրանք ուզում էին այդ անվամբ ցույց տալ իրենց տիրապետության հնարավորությունը այդ տարածքներում։ Հարկե ասել, որ ինչպես նշում է Անդերսոնը, այս անվանումը, տեղանունը ամենևին չընդունվեց այդ տեղի բնակչության կողմից, և նրանք ունեին նույնիսկ սեփական տարբերակը ինչպես իրենց անվանել։ Միևնույն ժամանակ ներկայումս ուրեմն Վիետնամը դարձել է այն անվանումը, որը ամբողջովին վերաձևակերպել է ազգի մոտեցումը իրեն անվանելու, հենց փորձելով կապել այդ տեղի բնակչությանը այն ուրեմն վաղեմի թագավորության կամ կազմավորման հետ, որ գոյություն է ունեցել այդ նույն տարածքում։ Այսինքն մենք հստակ տեսնում ենք, թե ինչպես սկզբնապես մի կողմ գցված անվանում է, այնուհետև դառնում է միջոց, որ դու վերցնում ես և երևակայում ես քեզ ինչպես այն հնուց եկող, հա, այդ կազմավորման ժառանգորդը։
Եվ իհարկե մենք սա ասում ենք Վիետնամի համար, բայց կարծում եմ, որ այս երկրների անվանումների հետ կապված այս յուրահատկությունը ոչ միայն Վիետնամին է վերաբերում։ Փաստորեն մարդահամարները այն առաջին միջոցն էին, որի շնորհիվ հնարավոր էր դառնում կառուցակցել այդ հասարակությունները։ Երկրորդ միջոցը քարտեզները նույնպես ոչ պակաս կարևոր էին։ Ըստ էության, եթե մենք նայում ենք միջնադարյան քարտեզներին, ապա այնտեղ սահմանները հստակ չեն։ Այդ սահմանները նշելու նույնիսկ կարիք չկար, որովհետև իշխանությունը մի բան էր, որը կարող էր անընդհատ վերաձևվել։ Իշխանությունը կարող էր բաժանվել տարբեր ժառանգորդների միջև, յուրաքանչյուրին բաժին հասցնելով իր մասը, կարող էր անընդհատ վերափոխվել տարբեր կռիվների և պատերազմների արդյունքում։ Հետևաբար այդ սահմանները և լեգիտիմության շրջանակը, երբ որ մեկի լեգիտիմությունը վերածվում էր մյուսի, անցում էր կատարում մյուս, ուրեմն, իշխող միավորի լեգիտիմությանը, հստակ չէ, դրանք ներթափանցող էին։ Ուրեմն այս գաղութարար քաղաքականությունը բերեց նաև նրան, որ այդ սահմանները պետք է լինեին որոշակի։ Եվ դրա իրագործման միջոցներից մյուսը դա առաջինը իհարկե մարդահամարներ, որը քեզ համար չափելի ու հաշվելի է դարձնում այն տարածքի բնակչությունը, որին դու կարիք ունես իշխելու, երկրորդը իհարկե քարտեզն է, որ պետքա գծի այն տարածքը, որի վրա դու ունես այդ իշխանությունը։ Եվ քարտեզների տեսանկյունից ուրեմն Անդերսոնը ցույց տալու համար, թե ինչ աստիճան է հեռու մեր պատկերացում այն մասին, թե քարտեզները ընդամենը օբյեկտիվորեն արձանագրում են այն իրողությունները, որ գոյություն ունեն, բերում է Սիամի օրինակը, որպես այն հազվագյուտ տարածքներից մեկը, որը գաղութացված չի եղել, բայց որի սահմանները որոշել են գաղութարարները։ Ինչպես։ Նա ասում է, որ միջև ուրեմն 10-րդ դարի սկզբերը Սիամում կային երկու տիպի քարտեզներ։ Մեկը ուրեմն այսպես տիեզերագիտական քարտեզներ, որը այսպես պրակտիկ տեսանկյունից որևէ կիրառություն չէր կարող ունենալ և կարող էր ընդամենը ցույց տալ, հա, այդ աստվածային ուրեմն փոխառնչությունների հետ ունեցած պատկերացումները։ Երկրորդը շատ ավելի պրակտիկ էր, որը ցույց էր տալիս հորիզոնական դիրքից տարածքի պատկերացումը, այսինքն եթե օրինակ պետք էր հասկանալ, թե ինչ ժամանակում կարելի է հասնել այս կետից մյուս կետը, ապա այդ քարտեզը հորիզոնական դիրքից ընդամենը չափում էր տարածությունը այդ հեռավորությունների միջոցով, այսինքն այս նավակով հնարավոր է հասնել այս քաղաքում և այլն։ Այդուհանդերձ, ուրեմն, տեսանկյունը հորիզոնական էր։ Գաղութարարների ազդեցությամբ քարտեզի հասկացումը ամբողջությամբ վերաձևակերպվեց վերևից, հա՞, չէ՞, որտեղ քարտեզը դա մի բան է, որը թույլ է տալիս քեզ թռիչքի բարձրությունից պատկերացնել այն տարածքը, որը ներքևում կա։ Եվ ուրեմն այս առաջին քարտեզները, որ գծվեցին ուրեմն Սիամում այս ազդեցությունից հետո, արդեն նորովի պատկերում էին և ամբողջությամբ, ըստ էության կարելի ասել, վերաձևակերպեցին այդ երկրի պատկերացումը ինքնիր նկատմամբ։ Իհարկե դա շատ արագ մտավ գործառնության մեջ, որովհետև դա մի բան է, որ քեզ դարձնում է համադրելի այդ ընդհանուր շրջանակում։ Քարտեզի մյուս կարևոր հանգամանքը, որը Անդերսոնը նշում է, դա քարտեզի վերածումն է լոգոտիպի կամ պիտակի։ Ինչ է սա նշանակում? Սա նշանակում է, որ ըստ էության քարտեզը դառնում է այդ երևակայական հանրույթի երևակայելու ձևերից մեկը։ Երբ որ դու արդեն կարիք էլ չունես պատկերացնելու այդ տարածքը մնացած աշխարհի նկատմամբ, և շնորհիվ նրա, որ քարտեզը վերածվում է լոգոտիպի, դա քեզ ճանաչելի է դարձնում տվյալ պետությունը առանց քարտեզի։ Եվ սա իրագործվեց նաև այն միջոցով, որ տարբեր գունավորումներ էին իրականացվում։
Այսինքն, եթե օրինակ բրիտանական տիրապետության տակ գտնվում էին ինչ-որ այլ տարածքեր, դրանք գունավորվում էին այս ձևով, ասենք իսպանական գաղութատիրությունը մեկ այլ գույնով, և ըստ էության այս պիտակավորվելու և պիտակավորվելու գործընթացը, որ այսպես շատ հեշտությամբ նաև փոխառնվեց այն տարածքների կողմից, որտեղ դա կիրառվեց, ցույց տվեց, թե ինչպես կարող է սա հեշտությամբ դառնալ ազգի որպես երևակայական հանրույթի կարևոր բաղադրիչներից մեկը։ Ինչն է կարևոր Անդերսոնի կարծիքով, որ այն դեպքում, երբ որ մենք խոսում ենք հետ գաղութատիրական, այսպես կոչված իշխանությունների մասին, մենք տեսնում ենք, թե ինչպես են նրանք նույն ուրեմն պատրաստականությամբ օգտագործում այս նույն գործիքները, որոնք կարելի է կարծել, որ իրականում ուղված են նրանց դեմ, այսինքն, եթե դա մի բան է, որը ծառայել է որպես գործիք գաղութացման համար, և հիմա դու այդ ստեղծված բովանդակությունը և գործիքները կիրառում ես ցույց տալու համար քո ապա գաղութացման գործընթացը, իրականում դու մնում ես նույն շրջանակի մեջ։ Երրորդ միջոցը, որի մասին խոսում էր Անդերսոնը և որը շատ կարևոր է, դա թանգարաններն է։ Անդերսոնը գտնում է, որ թանգարանները դրանք խորապես քաղաքական գործիքներ են։ Դրանք միջոցներ են, որոնք էլի թույլ են տալիս հաստատել քո իշխանությունը, որովհետև սրանք տարածքներ են, որտեղ դու պատմում ես այն պատմությունը և այն ձևով, որը տրամաբանորեն բերում է քո իշխանության հաստատմանը։ Այստեղ էլի պատմական հարուստ նյութի միջոցով Անդերսոնը ցույց է տալիս, թե ինչպես են ի սկզբանե ուրեմն գաղութարարների հետաքրքրությունները փոխվել դեպի այն տարածքի հուշարձանները, որոնք նրանք իշխում էին, և նա ասում է, որ այս տեսանկյունից շատ հետաքրքիր է նաև, թե ինչպես են կառուցվում այդ տարածքները։ Օրինակ, երբ որ մենք խոսում ենք հուշարձանների մասին, ապա մենք տեսնում ենք, որ դրանք հիմնականում ուրեմն դրանց շուրջը բարեկարգվում է, կա ուրեմն խնանված գազոն, կան ցուցանակներ, որոնք պատմում են այդ տարածքի մասին, կա ամեն ինչ, ինչ վերաբերում է հա այդ հուշարձանի կարծես թե պահպանմանը, բայց չկա ամենակարևոր բանը, չկա այն կապը, որը այդ հուշարձանը մտցնում է քո այսօրվա կյանքի մեջ, այսինքն այդ հուշարձանը առանձնանում է որպես անցյալի այն մնացուկը, որը ոչ թե կոչված է ապահովելու այդ դրա կապը այսօր այնտեղ բնակվող մարդկանց հետ, այլ հակառակը կոչված է ցույց տալու դիստանցիան այդ ուրեմն պահպանված ժառանգության և այն մարդկանց միջև, ովքեր այսօր այդ տեղում բնակվում են։ Ըստ էության, սա ցույց է տալիս այն ամենակարևոր խնդիրը, որի մասին խոսում էր Անդերսոնը, որ ազգայնականության համար անհրաժեշտ է, որպեսզի մենք մոռանանք այն պատմությունը, որ մենք ունենք, և հիշենք այն պատմությունը, որ մեզ պետք է։ Ու ասում էր, որ սա շատ պարզ կարող ենք տեսնել այն միջոցով, թե ինչպես ենք մենք խոսում մեր պատմության մասին, ինչպես ենք մենք պատկերում են դեպքերը, որ տեղի են ունեցել։ Այստեղ նա վկայաբերում է 19-րդ դարի Էրնեստ Ռենանի խոսքերը, որը այդպիսի մի ուրեմն դասախոսություն էր կարդացել Սորբոնում, ինչ է ազգը թեմայով։ Եվ այստեղ Ռենանը պնդում էր, որ ազգը ամենօրյա պլեբիսցիտ է, այսինքն մենք ամեն օր կամարտահայտում ենք մեր ցանկությունը ազգ լինելու, և սրա համար Ռենանը պնդում էր, որ ժամանակն է, որ մենք մոռանանք որոշ բաներ, որպեսի մենք ազգ լինենք, նա իհարկե այս դեպքում չմոռանանք, որ խոսում էր ֆրանսիական հասարակության համար, պետք է մոռանանք Բարթուլոմեոսյան գիշերը։ Անդերսոնը հղելով այս խոսքերին ասում է նաև, որ երբ որ Ռենանը խոսում է այս մասին, ինքը չի բացատրում, ինչա Բարթուլոմեոսյան գիշերը։ Սա մի գիտելիք է, որը ինքնակնհայտ և հասանելի է այն հասարակությանը, որտեղ այդ խոսքերը ասվում են։ Մյուս կողմից, ներկայացնելով դա իբրև մի բան, որը ֆրանսիացին պետք է մոռանա,
Նախոսումը դրա մասին իբրև եղբայրասպանություն։ Այսինքն Բարթուղմեոսյան գիշերը ներկայացվում է ֆրանսիական շրջանակի մեջ, իբրև մի բան, որը տեղի է ունեցել այդ նույն ազգի երկու մասերի միջև։ Այնինչ Անդերսոն ասում է, եթե մենք իսկապես գնանք այդ պատմությանը, կտեսնենք, որ այնտեղ խոսքը գնում է ոչ թե ֆրանսիացիների մասին, այլ խոսքը գնում է ուրեմն տարբեր մշակույթի եւ պատմականություն կրող խմբերի, հա, այդ մասին։ Գնավ մեկը միմյանց ինքնանկալում է, իբրև ֆրանսիացի չէր։ Այսինքն մենք վերաձևակերպում ենք պատմությունը այն կոնտեքստում, որը հնարավոր է դարձնում այդ ազգի գոյությունը այդ հնամենի ժամանակներում։ Հենց այս տեսանկյունից բոլոր այն բաները, իրադարձությունները, որ տեղի են ունեցել, մենք վերաձևակերպում ենք իբրև քաղաքացիական պատերազմներ, իբրև եղբայրասպանություններ, դրանով իսկ ենթադրելով, որ իրականում խոսքը միևնույն ազգի մասին է։ Սակայն ինչպես ուրեմն ցույց է տալիս թե Անդերսոնը, թե նաև այս ազգի որպես սոցիալական կոնստրուկտի գաղափարին հետևող մնացած հեղինակները, ազգը մի բան է, որի մասին մենք կարող ենք խոսել ոչ ավելի վաղ, քան 19-րդ դարի սկիզբն է, եւ այդ բովանդակությունը այնուհետև իրեն է հարմարացրել միջև այդ եղած իրականությունը։ Եվ այդուհանդերձ ինչու ու ինչպես է հնարավոր, որ այդ նորովի վերաձևակերպված իրականությունը դառնում է այդպես հզոր հիմք մարդկանց համար կատարելու նույնիսկ այնպիսի գործողություն, ինչպես ինքդ քեզ կյանքից զրկելն է հանուն այդ երևակայական կոնստրուկտի պահպանման։ Անդերսոնը կարծում է, որ սրա պատճառը հենց այն է, որ ազգը վերածվում է ինքնակնհայտ մի շրջանակի։ Ստացվում է, որ մենք ընտրություն չունենք, այսինքն մենք ծնվել ենք, ուրեմն պիտի ունենանք ազգություն, եւ այն ազգությունը, որ մենք ունենք, մեզ վիճակված է, հետեւաբար մենք նվիրված ենք այդ ազգությանը։ Այս խնդիրը ցույց տալու համար Անդերսոնը խոսում է ընտանիքի մասին, ասում է՝ նայեք, ինչքան ժամանակ է մենք խոսում ենք այն մասին, որ ընտանիքը որոշակի իշխանությունը հաստատող սոցիալական կոնստրուկտ է, սակայն այդուհանդերձ դա չի թույլատնում այդ ընտանիքի իշխանությունը իրենց վրա կրող մարդկանց անսահման սերն ու նվիրվածությունը դեպի ըստ էության իրեն իր հանդեպ այդ իշխանությունը երբեմն նույնիսկ ամենա տոտալիտար ձևով կիրառող օղակի։ Այս սերն ու նվիրվածությունն է, որ նաև թույլ է տալիս կիրառել ազգի որպես կոնստրուկտի իշխանությունը առանձին անհատի նկատմամբ։ Անդերսոնի կարծիքով այս նվիրվածությունը մենք կարող ենք տեսնել նաև այն հանգամանքով, որ երբ որ մենք փորձում ենք հասկանալ, թե ինչպես են հանրույթները դաստիարակում իրենց մեջ այդ ազգ լինելու սկզբունքը, սա հիմնականում հիմնված է ոչ թե այլ հանրույթների հանդեպ ապելության սերմանման, այլ սեփական հանրույթի հանդեպ սիրո եւ ուրեմն հիացմունքի զգացմունքներ առաջացնելու մեջ։ Ընդ որում կարևոր է նշել, որ Անդերսոնը խիստ կարևոր էր համարում կրթական համակարգի դերը այս գործընթացում, գտնելով, որ դպրոցներն ու համալսարանները այնտեղն են, որտեղ այդ ազգը եւ ազգայնականությունը ամենօր կառուցվում է եւ ուսուցանվում է, դրանով իսկ ապահովելով վերարտադրությունը։ Ազգայնականության մասին էր խոսում նաեւ Մայքլ Բիլիգը, որ նշում էր, որ մեր առօրեականությունը ըստ էության մեզ վերածել է բանալ ազգայնականների։ Ինչ է սա նշանակում? Սա նշանակում է, որ ազգայնականությունը մի բան է, որ մենք հակված ենք նկատել ուրիշների դեպքում, բայց երբեք ոչ մեր նկատմամբ։ Իրականում այդ ազգայնականությունը ամեն օր հաստատվում է մեր միջև, ամեն օր հաստատվում է այն աննկատ առօրեականության ձևերով,
որ մենք կրում ենք եւ ստեղծում է որոշակի էմոցիոնալ պահեստարան, որ թույլ է տալիս պետք եղած դեպքում մոբիլիզացնել մեզ որպես կոնկրետ ազգայնական արդեն դիրքորոշում ունեցող մարդկանց եւ տանել դեպի ինչ-որ գործողությունների։ Սա է, որ Բիլիկը անվանում էր բանալ ազգայնականություն կամ առօրեական ազգայնականություն, եւ սա դրսեւորվում է ամեն անգամ, երբ որ մենք կարդում ենք ամենասովորական տեքստեր, դասագրքերում, լրատվամիջոցներում, ամենասովորական խոսակցությունները, կենացները եւ միջավայրը ձևավորում են մեր միջև այն ազգայնականին, որի համար մեր սեփական ազգը ամենանշանակալի երևակայական հանրույթն է։